Մայր Հայաստան դաշինք, քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։ Նոր է բացվել լույսը ու զարթնել է հույսը։ Ազատ տնտեսական գոտի եւ ազատ քաղաք կարգավիճակ ստանալուց հետո Գյումրին կձերբազատվի աղետի գոտի պիտակից, որպեսզի յուրաքանչյուրը հասկանա ներդրումային հոսքերի առավելությունը, պետք է ուսումնասիրի մեր վարած քաղաքականությունը, կարդա, հասկանա եւ նոր փորձի արտահայտվել։ Ոչ թե կուլիսային պատերի հետևում խոսեն Ռուսաստանից, Եդինայա Ռոսիայից քաղաքական դաշտն արդեն բերում։ Ասում եմ, մի փորձեք խանգարել այն դրական լուծումներին, ինչին որ գնում ենք մենք։ Կարող եք գալ օգուտ տալ, եկեք տվեք, չեք կարող, ջանդամը կաք, մի խանգարեք։ Իշխող ուժը պետք է հեռանա եւ քաղաքի կառավարումից, եւ երկրի կառավարումից։ Հայաստանի զավակ, բաց քո դուռը ժպիտով, տես ինձ Գյումրին նոր հույսով, դու արևին բարևիր ու Գյումրու երգը լսիր։ Սերը մեր հավերժ է ու մեր Գյումրին սեր է, դու երազիդ հավատա։ Ես ու դու հզոր ենք, կարևորը նոր ենք, ես ու դու դառնում ենք մենք։ Չեն անում, նկարահանում եք, տանում եք, դնում եք դեմները։ Չի կարող էս մարդը երկու օր ավել մնա այս պայմաններում։ Շատ լավ մարդ է, լավ գործարար է, հույսեր ունենք մեր քաղաքին աշխատատեղով կապավի։ Ամենակարևորը հիմա աշխատատեղն է Գյումրիում։ Ազատ տնտեսական գոտուն հավանեցինք։ Մենք միանում ենք Կարեն Սիմոնյանին, իր գործերը շատ տեղին է մեր Գյումրիի համար։ Շատ լավ կարծիք ունեմ, մեծ հույսեր ունեմ, որ իր բոլոր խոստացածները կկատարի եւ մեր հատկապես Մուշ թաղամասին լավ աչքերով կնայի։ 100%-ով ընտրելու եմ պարոն Սիմոնյանի մեծ սիրով, իր արժանի լինելու պատճառով։ Վստահում եմ եւ գիտեմ, որ ինքը ձեռներեց է, գործարար է եւ բնիկ գյումրեցի է։ Շատ ուրախ եմ, որ մեր թաղ այսպես մեծ շուկով եկաք։ Մայր Հայաստան դաշինք, քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։